Մեղաւոր էլ չեն նրանք, Տէր, գուցէ, իմ թշնամիներն այն ոչ երգեցիկ։ Թէ սոխակ էիր դու ինձ ստեղծել, ինչո՞ւ ագռաւի երամ նետեցիր։ Թէ ճերմակ էիր, Տէր, ինձ ստեղծել, ի՞նչ գործ ունէի այս սեւ երամում, ուր ամէն սեւ հաւք փորձէր ինձ կծծել, ճերմակը կարծած գոյնը թշնամու։ Եթէ պիտ ինձ թողնէիր կծծել եւ արիւն լուայ ցած նետել վերից, ինչո՞ւ կամեցար հենց այստեղ գցել, այս վտառի մէջ իժ ու օձերի։ Չէ՞ որ հաւքերը, գիտես, իմաստուն, սողուններից են երբեմն սերել, եւ ամէն սողուն նախանձը սրտում թռչունի ճախրը չի կարող ներել։ Եւ ինչքան էլ խեղճ լինի իմ առջեւ, նրանով է հենց հզօր ինձանից, որ անզօր ինձ պէս ճախրել ու թռչել, վախ չունի կեանքում նաեւ անկումից։ Մեղաւոր էլ չեն նրանք, Տէր, գուցէ, իմ թշնամիներն այս ոչ երգեցիկ։ Թէ սոխակ էիր դու ինձ ստեղծել, ինչո՞ւ ագռաւի երամ նետեցիր։